2008 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններում պատմության մեջ առաջին անգամ առաջադրվեց եւ հաղթեց Սևամորթ Թեկնածուն ԱՄՆ 44-րդ նախագահ Բարակ Օբաման, որի հրաժեշտի ելույթը կայացավ նույն սրահում, որտեղից 8 տարի առաջ սկսվել էր նրա նախագահությունը, իսկ թե որտեղից է սկսվել նրա դեպի Սպիտակ տուն տանող ուղին, բոլորին չէ որ հայտնի է։ Թվականին հարսանեկան համեստ հանդեսի ժամանակ ձևավորվեց Օբամա զույգը։ Էնը սպասում էր Բարակի լույս աշխարհ գալուն, իսկ Բարակ հավակն այդ ընթացքում բաժանվել էր առաջին կնոջից։ Այդ ժամանակ մի քանի նահանգներում արգելված էր տարբեր ռասաների միջև ամուսնությունը, միայն թե ոչ հավայան կղզիներում։ Բարակի հայրը ծնվել է Վիկտորիա լճից ոչ հեռու գտնվող մի գյուղում։ Դպրոցում վատ չի սովորել, բայց կործանարար գործունեության և բազմաթիվ բացթողումների պատճառով նա արտաքսվել է։ Ստենլի Էն Դանհեմը, Բարակ Օբամայի մայրն, ով հայտնի է պարզապես որպես Էն, ծագումով ամերիկյան ընտանիքից է։ Օբաման ու մանուկ հասակում անվանում էին Բարի կամ Բար, կնքել են հոր ամբողջական անվան՝ Բարակ Հուսեյն Օբամա։ Բարակ անունը թարգմանվում է օրհնված, իսկ Հուսեյնը մոտավորապես գեղեցիկ իմաստն ունի։ Երբ Օբաման դառնում է 1 տարեկան, հայրը մեկնում է Հարվարդ։ Դրանից հետո մինչ նրա մահը Օբաման միայն մեկ անգամ է տեսնում նրան։ Ամերիկայի Միացյալ Նահանգների 44-րդ նախագահի դեմքը դպրոցական տարիներին կլոր է եղել, իսկ նրա անվան և ազգանվան սկզբնատառերը B.O. անգլերենից զվարճալի թարգմանություններ ունեին։ Հենց այս պատճառներով նրան դպրոցում հաճախ ծաղրել են։ Օբամայի մաշկի գույնը ևս նրա համար խնդիրներ է ստեղծել։ Լավ բասկետբոլիստ է եղել, իսկ երիտասարդ տարիներին Բասկին Ռոբինս խանդների ցանցում պաղպաղակ է վաճառել, որը սակայն երկար չի տևել։ Շուտով պապի ու տատի օգնությամբ Օբաման ավարտում է Հավայան կղզիների ամենահեղինակավոր դպրոցներից մեկը, հետագայում գերազանց ավարտելով Հարվարդի իրավաբանական ակադեմիան։ Բարակը իր ապագա կնոջը Միշել Ռոբինսոնին հանդիպում է Չիկագոյում, երբ նա Սիդլի Օստինի ընկերությունում փորձաշրջան էր անցնում։ Նրանք միավորվում են Չիկագոյի Սուրբ Երրորդություն եկեղեցում, այստեղ էլ կնքում են նրանց երկու դստերը՝ Մալիային և Նատաշային։ Այդ շրջանում Իլինոյսի նահանգապետի աթորի համար ընտրապայքարը բնութագրվում է նրանով, որ առաջին անգամ երկու հիմնական կուսակցությունների ներկայացուցիչներն էլ Սևամորթ էին, սակայն ահռելի լարված պայքարն ավարտվում է Օբամայի հաղթանակով։ Որպես 109-րդ կոնգրեսի դեմոկրատական փոքրամասնության անդամ նա օգնում է ստեղծել օրենսդրություն վերահսկելու պայմանական զենքերը։ Հիանալի քաղաքական գործիչ եւ ռազմավար, երկխոսություն վարելու կարողությամբ օժտված Բարակ Օբամա կրտսերն այսօր մեծ ճանաչում եւ հեղինակություն է վայելում, ում նախագահական ամբոփիչ ելույթն ամբողջ աշխարհում խառնաշփոթ առաջացրեց եւ ելույթն անդմեջ ընդհատվեց ծափերով։ Օբաման 8 տարի ղեկավարելով աշխարհի առաջատար գերտերություններից մեկը հստակ հայտարարեց, որ գրեթե բոլոր առումներով Ամերիկան այսօր ավելի ուժեղ եւ ավելի լավն է, քան 8 տարի առաջ, երբ ամեն ինչ նոր էր սկսվում։ Հազարավոր ամերիկացիների ներկայությամբ Օբաման մեծարեց կնոջը, արժանանալով հոտնկայս ծափերի։ Կնոջն ուղղված շնորհակալական խոսքում նախագահը չկարողացավ զսպել հուզմունքն ու մի պահ արտասվեց. Մահատմա Գանդին, Աբրահամ Լինքոլնին և Մարտին Լյութեր Քինգին նմանվելու ցանկություն ունեցող առաջին Սևամորթ նախագահը ստեղծեց իր սեփական կերպարը, ուրույն տեղ գտնելով ԱՄՆ նախագահների պատմության մեջ։